Ասում դες էլ ինքը ելքա թե ինչ պարտադիր է։ Ես բանը չափով եմ լրիվ անում, ես 250 գրամ պեսոկ ա։ Մածունը ինչքան դենք ածի, մի րոպե։ Պիտի։ 300 գրամը մածունն ա տալի։ Սա լրիվ Գոհարի պորցիան ա, Ահա։ Էս գրամով ասա։ Հա։ Ասա, 300 գրամ չկա։ Հա, լավ։ Մի քիչ գցես։ Հա? Քիչ գցի։ Բոլոր։ Շատ գցի։ Փուռը վառում ա լավ։ Այնտեղ էլ գաթի խմորն ա սարքվում։ Տեսեք, ինչքան էլ թեժ լավ երեմ, ասում ա, իրանց տատիկն ասում ա, սկզբից այս ծուխը լրիվ բերում հանում ա, հետո կեսից հետո որ արդեն փետերը ամբողջությամբ վառվում են, մեջին պտտվում ա, պիտի այդպես էլ լինի։ Ցույց կտամ նաև փռան մեջը ոնց ա տաքանում։ Հիմի ինչ են անում։ Փուռը մի քիչ վառելուց հետո սկսում են գնդել խմորը։ Տիկին Արևին համոզել ենք, լե իստի եք, տները մեծ ա։ Իսեն յա կսարքի հյուրատուն, դուք էլ կեք, էս մաքուր հալալ զուլալ օդը շնչեք, գյուղի բարիքներից օգտվեք, փողն էլ փակվեք ու կերեք։ Դե իհարկե։ Մի քիչ աղ չես անում։ Հիմի ոնց պիտի արել ինք են ջրիկ մասին։ Բախի, հին խմորեղենին սաղ պարտադիր աղով, այս նորերում չկա։ Հա, աղով ալե։ Դուք էլ եք հենց Արծվաբերդից։ Հա, հա։ Արծվաբերդի աղջիկ, Արծվաբերդի հարս։ Ահա։ Գոհար ջան։ Հանդորով են քարում։ Որ նավորից ակար հլավ ձյունը նստած աստի արդեն փիփորտն ու բանջարը, չնայած բանջար շուտ եմ քաղել, բայց ոչ մեր գյուղից էլի հեռու էր, տակ տեղ ենք գնացել։ Ստի էլ սա կուճուր կուճուր փիփորտ ա։ Էմա, այ Էմա։ Մեմ, Էմա։ Հələ մերուս կելդու։ Տատիկ չուտես, ուզում չուտես։ Դե քանի, քանի գցեք։ Գց մի րոպե, մի րոպե, մի րոպե, եկեք ստի։ Եկեք ստի։ Դու նոր զարթեք։ Դու արդեն կա։ Ես տերը, ես տե։ Ես տերը։ Շունը փակ։ Չէ, կուճար, մեծ մեծ չասի, վախը մի։ Հա, խաշ եմ որոնում արդեն։ Մի քիչ գցեմ։ Խաշ աման նույն ասիլո, վերդի ստրի։ Արա։ Օրա, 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 օրա։ տաշտն էնքան սիրում եմ դե համար։ Հա, փոքրիկ թիթեղ տաշտա։ Իմ տատի տաշտն արել։ Հա, փոխել է։ Լավ էլ թեժերը մա տեղը տեղին։ Ռոմա հրա տաշտից մեջ եշի։ Դա սազական պեն ասա Ռոման ջան։ Մին նվեր չես տալ ասաս։ Հա։ Բա ինչ անում, սարքում ա։ Յուրս սուտ խոսում, սարքում ա։ Տեսել եմ, էլի սարքել ստեղը։ Ինքն ա։ Գիտեմ, թե դուխովկի շեշտերը։ Սիրելի հետևորդներ, ինչպես միշտ եմ նման ընտանիքներում հոլովակ նկարելիս ասում, ու հիմնականում իրենց մասնակցությամբ հոլովակների ժամանակ ասեմ, որ ամեն մարդ իր գործը գիտի, այնպես որ մեկը մյուսին ասելու կարիք չկա։ Ամեն ինչին զուգահեռ տատիկն էլ եկել ա բուրդը։ Հա, բուրդ թակիլ։ Թական վրտան ենք, արդեն կենա, դենք։ Հա։ Կեսը թակել ենք նորին։ Հա։ Օրինակը կեշներ, ասել չէ։ 120 լիտր նարաղ եմ քաշել ընդի։ Հա։ Այնքան խառը գործերի մեջ են, որ չգիտեմ, որ մեկը նկարեմ, որ մեկը թողեմ, որ մեկի մասին ձեզ հետ խոսեմ։ Հա, հեսու չոր է սվատերնի մեն։ Հա, նախշը չէ։ Մի քիչ չեք ավելացրու։ Չի մի քիչ շարի։ Ծվի վռնովը չանգյալով կան։ Սա սուգցյումար եմ չան։ Հա։ Չուրանալա։ Էսա փուռը համարյա թե Սրբիլյա։ Հա։ Հա։ Սելու։ Ժողովուրդ, ճուտիկներ էլ ունեն, հավի ճուտիկներ։ Ու քանի որ եղանակը դեռ այդքան էլ լավը չի, վառարան են դնում ցուրտ վախտ օրվա մեջ կես ժամ, մի ժամ վառելու համար։ Տնամ ես ինչ բանի են։ Ահա, իսել է դա։ Ես կացի։ Հա, լավ էլ։ Ստի անտակը արդեն։ Մի կարճիկն էլ տանը։ Սիրելի հետևորդներ, այնքան առատ օր ունենք, այնքան լի է ամեն ինչը, որ անկեղծ Ոնց որ գնաս մի հարսանիք նկարել ու երկու տեսախցիկ պետք լինի, որ մեկը վազի են մյուսին նկարի, մեկը մյուսին։ Այ էսպես էլ, էս օրը չի էսպես, իրանց ամեն օրն է էսպես, հա, այսօր հացի են, պլյուս խաշնա, բայց պատկերացրեք, որ արդեն այգու գործերն են, պատկերացրեք հավու, խոզու կենդանիներ են, պատկերացրեք ամեն ինչը, թե պահածոնների սեզոնին, թե աշնանը բերքը տուն բերելու սեզոնին, թե գարնանը ամեն ինչ ցանել, մշակելու սեզոնին։ Չգիտեմ որն ասեմ, որը թողեմ։ Մենակ որ ասենք ապրեն, մալադեց, հալալ ա իրանց, կնշանակի իսկապես ոչինչ չասել, որովհետև էն ահռելի աշխատանքը, էն մեծ տնտեսությունը, էն չգիտեմ ինչ չափերի մասշտաբի գործը, որ իրանք են անում, դա դժվար է ասել, ինչ բառերով դժվար է նկարագրել, դժվար է ինչ որ կերպ փորձել արտահայտել։ Ու ցավոք սրտի տան տղամարդիկ ժամանակից շուտ են լքել իրենց, բայց տեսեք, որ իրենք շարունակում են արարել, ստեղծել իրենց երեխաների համար, իրենց իսկ բարօրության համար։ Մի խոսքով, ուժեղ եղեք։ Այնքան շատ կուզեմ, որ ամեն գյուղում այսպիսի ընտանիքներ լինեն ու բոլորին էլ գնամ ես տեսնեմ, նկարահանեմ, դուք էլ տեսնեք։ Սա մի կողմից էլ ուսուցողական է, էլի, մի կողմից էլ ոգեշնչող է, հուսադրող է, որ անկախ ամեն ինչից մարդ պիտի աշխատի, մարդ պիտի միշտ, այ այսպես, ուժեղ կամքի ուժ ունենա։ Մի խոսքով, բառերս էլ չեն հերիքում, զգում եք, չէ, շատ-շատ բաներ եմ ուզում ասեմ, բայց այնքան հարուստ չի բառապաշարս, որ նկարագրեմ իրենց այս ամեն ինչը։ Մենակ կասեմ, որ հիացած եմ բոլոր առումներով։ Իհարկե, այսօր չեմ հիանում, ես արդեն 2 տարի ա, որ հիացած եմ այս ընտանիքով ու շարունակում են զարմացնել թե ինձ և թե ձեզ։ Մի անգամ էլ հիշեցնեմ, այս տարվա այս ժամանակին երևի թե ուրիշ բաներ չունեն վաճառքի, բայց օղի որ հաստատ ունեն, այնպես որ զանգահարեք տիկին Արևին ու իսկական տեղը տեղին տարբեր մրգերի օղի ձեռք բերեք։ Գաթեն այնտեղ պատրաստ ա, փուռն էլ համարյա թե սրբելու ա, կողքս տքացավ, կերած, խմած, կուշտ, տեղս տաք, արդեն ուզում եմ քնեմ։ Գնանք, շարունակենք ու տնանք ինչ փամփլիկ համով հացեր ենք թխելու։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, շարունակում ենք։ Մի հատ էլ սուրճի ընդմիջում արինք։ Այսօր լրիվ չգիտեմ էս ուր ենք ընկել։ Փուռն արդեն, տեսեք, փետը վառվել պրծել ա։ Ես հիշում եմ, մամաս այն վաղտ որ անում էր, ասում էր 18-20 փետ միջին չափի։ Հիմա արդեն փուռը տաք ա, մնում ա սրբվի։ Նան ջան, պոչից է հեռու։ Հա։ Փորձարկումն էլ ալիրով։ Հա, յայնի դս թեժա։ Հա, ցմես չէր վմա։ Հա։ Հասկացաք, ժողովուրդ, որպեսզի ստուգեն փռան թեժ ու հով լինելը, մի պտղունց ալյուր են լցնում մեջը, ու եթե տեղում վառվում ա սեղանը, ուրեմն թեժ ա, թողում են մի քիչ հովանա, նոր հացերը ուղարկում են թխվելու։ Այնպես չի ժամերով սպասելու, էլի մի քանի րոպեն հերիք ա։ Ամեն մարդ իրա ձեռագիրն ունի, ցանկացած գործում էլի եմ ասում։ Հա, տես մեջ մաքուր ա, մոտիկաց տես մաքուր ա։ Թեր գցեմ։ Ախի, տեսեք էլի։ Դուք եք միշտ այդ գործով զբաղվում։ Մի քանի պես կլինա այն բանի, որ հացերը իսկական մաքուր տեղը տեղին հացեր լինեն։ Խմորն էլ եկավ։ Գել, գել, իրան մամա, գել։ Ջուրը տալիրդ կա, տես։ Նախորոք։ Մամա։ Կարմыз լավնյանը զամանիք հարս։ Արի ջան, եկան, մեզ մեծ սպիլե չի։ Մեծ մեծ չի, նորմալ ա։ Քիչ մեծ չի, քիչ։ Չէ, չէ, լավ ա։ Զիլո, եկը քրա։ Դրեք մինե տախտակ վրա։ Հիլա իրակ դնեն։ Ձեր տակով մի հատ արգյունություն որ դրի վրան։ Ձեր տակով արգյունություն, եմ, դու է, քնա մոտիկը ցու։ Այդ ձեր տակով արգյունություն բան արա։ 12-ը 13, եթե կուճրի կալիմ, դե հա թող 12 տան էլի։ Թեժ չի, թեժ չի, լավ ա, բայ փորձել եմ։ Հանգիստ նի արա, վրազեմ մի։ Հա, մի ղոլից նանի անում, տատը։ Հա, մի ղրաղից նակյալի։ Լավ, լավ, լավ արդեն։ Всё, լավ ա։ Վայ։ Աղջիկ, ի՞նչ բան ես, հա, բանում լաղ ա։ Մի հատ բան աննա։ Լաղ, լաղ դրի։ Դրի, լաղ արա։ Մի հատ խաշել նա։ Բա էն վախտի ալյուրն ինեն ինչ էր, խմորը այդ փետերի վրից ջրիկաց հացքինը մեր կարին վեշտ է փորն անեն։ Այս հետ դրի, վայ։ Խաշն էտա, Սիլո, կուճիկ դրած ա էտա։ Ա, էտա, էտա, տարաբերն է։ Էն ինչ հարավ են ոնց։ Հաջողություն կա։ Հաջողություն։ Всё։ Արի, ժամը նիշեցի։ Սիրելի հետևորդներ, օրն սկսեցինք ու մթնեցնում ենք այստեղ, որովհետև հաց թխելը ոչ վռազելով ա, ոչ քո ձեռքին չի, էլի։ Դա հատուկ ժամանակներ ունի, թե փուռը վառելը, թե ներսում թխվելը, թե սրբելը, թե մի խոսքով ամեն բան։ Հիմա արդեն երևի թե բացել նայելու վախտնա տնենք հլա կրակի թխվելու որ փուլում ենք, գնանք տնանք իրար հետ։ Եկեք։ Տատիկը։ Զոլ ռևազի տերև։ Մինը հունցել ա, մինը բյուլել ա։ Պիրած ա։ Չէ, վրազ եկա թեժավոտ։ Մամա, թիմի զգուշնալի պետք է։ Հա։ Դե էսքան ա կստոնում, չէ։ Արա տակել են զիդը։ Ողջվել եմ ես։ Այն որ երբ որ մի հատ պիրա են դրել։ Այ, այ։ Ինքը կտրին դե մեկ օդի գստում։ Հա, Սի ջրդի հացել։ Դե լավ։ Ասել վերջի պիլիտ։ Այն որ պատժկան, որ չկրկան, որ շպրտասի է պիլիտ։ Շատ Պիրե, մամա։ Նացի։ Մամա, դու բացր պահիս որ չտա որ։ Քինեմի էմինը պի էմա ջանեմի ժեշտը։ Ահա։ Էս ինչ լավ է, մամա։ Հա, էս պլիտը։ Անընդհատ չէ։ Թեժերը, ասի, հա, շեղջեն մի քիչ նի անում։ Չէ, չէ, ուրս նի անում, համ ջան։ Ջանը դինչ թխիլ դի, էլի։ Հա, թեժ չի գանի, Թեժ չէ։ հվատա։ Հա, Ուզում ես։ Փռն հաց տնանք, ես ինչ անոր։ Ամենահամով բրդուճը։ Ուզում ես նկարվես, է։ Չէ, չէ, չէ։ Նկացի ուրեմն։ Այս էլ պանիր։ Իսկ մի համ տեսը։ Էս ինչ համով ա։ Իսկական տնավարի։ Ընտիր։ Բարի ախորժակ։ Մի հատ էլ ստեղ ռիսկով փորձեմ էլի։ Ամենահամով, աշխարհի ամենահամով բրդուճն ա։ Ընտիր։ Խոսքերն ավելորդ են, առանց խոսք մի խոսքով։ Կերուսուս։ Ապրեք, սա կտլամրի։ Չէ, չէ։ Նոր են հյուրերն էլ է հա։ Ծանոթանալ ավելի լավ ա։ Երևի այդպես որ մնաք ձեզ չի ճանաչում։ Հա, դե լավ մարդկա չի ճանաչում։ Որ ես լավ խնջույքին ուզել եք մասնակից դարձրել։ Բոլորիդ, իհարկե կանանց ա վերաբերում, բոլորիդ միացրեք շնորհավոր։ Առողջ եղեք, նման տոներ շատ, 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 շատ անցկացրած եք։ Մստալ ուրախ պահած եք։ Ողջ եղեք։ Անուշ։ Բայց օգոստոսի 14։ Այնքան էլ անուշ հոտը գալիս է արդեն, որ ժողովուրդ, էս էլ մեր գաթեն, հին ավանդական միջովի գաթա, որ ասում են, էտա։ Թայ, վայ չուտողին։ Ընտիր։ Չեմ հասցնում, բայց եթե բան կարամ։ Սիրելի հետևորդներ, եւս մի անգամ կերանք խմեցինք, հիմա անցել ենք այգու գործերին ու էնա Լյուդվիգ պապն էլ ա եկել, էնա Այգեձորի պապիկն ա, այն որ անցած տարի նկարելի, ու պատվաստ ա անում։ Պատվաստին ուրիշ անվանում ունի, էսա կհարցնենք, կասեն։ Էդ էնա, որ մի ծառի վրա մի ուրիշ ծառից ճյուղ են կպցնում ու էդ բերքն ա աճում։ Եկեք գնանք տնանք էդ ոնց են անում։ Բա էդ ոնց եք գիտեմ էգու վերցը։ Կտրել եմ ու էս ինքը տակից դուրս ա եկա։ Էլը դուրս ա գցել։ Հա, ու իրա մեջ չգիմս թե նենց հասունանում ա, գիմս թե խոտացրի։ Հա, այն քարտանձի պես։